Դեմոկրատական կամ այդպիսին ներկայանալ ցանկացող պետություններում կոռուպցիայով զբաղվող պաշտոնյաների, հանցավոր կազմակերպությունների և կեղտոտ եկամուտ ունեցող այլ միավորների գլխավոր խնդիրներից մեկը ձեռք բերված ֆինանսական միջոցների օրինականացումն է, ինչն ավելի հայտնի է փողերի լվացում ձևակերպմամբ։ Դասական սահմանմամբ փողերի լվացումը արգելված կամ անօրինական գործունեության արդյունքում ձեռք բերված դրամական միջոցները վերացնելու և դրանք որպես օրինական աղբյուրից ստացված եկամուտ ներկայացնելու գործընթացն է։ 20-րդ դարի ամերիկյան հայտնի գանգստերներից Ալ Կապոնեն հանցավոր ճանապարհով ձեռք բերված իր միջոցները ներկայացնում էր որպես իրեն պատկանող լվացքատների եկամուտ։ Այստեղից էլ օրինականացման այս գործընթացը ստացել է փողերի լվացում անվանումը։ Փողերի լվացումը հիմնականում իրականացվում է 3 փուլով, որոնցից առաջինը նախապատրաստումն է։ Այն ենթադրում է անօրինական ճանապարհով ձեռք բերված կանխի գումարի տեղաշարժ իր աղբյուրից։ Նախապատրաստման փուլի գլխավոր նպատակը անօրինական ֆինանսների շրջանառումն է կանխի դրամական միջոցների մեծ հոսք ապահովող որևէ բիզնեսի կամ հիմնարկության միջոցով։ Հաճախ դրանք խանութներն են, գազալացակայանները, խաղատները։ Նախապատրաստումը կարող է իրականացվել կանխի գումարով հարուստ բիզնեսներ գնելու և այդ բիզնեսի միջոցով դրամական միջոցների հոսքն ապահովելու, արտաժույթի փոխանակումների կամ բանկերի հանցակցության միջոցով։ Սա գործում է այն իրավիճակում, երբ ֆինանսական հաստատությունները պատրաստակամ են փոխանցել կասկածելի աղբյուրից ստացված միջոցներ։ Փողերի լվացման երկրորդ փուլը շերտավորումն է, որի նպատակն է քողարկել միջոցների ծակումը և խրթին դարձնել հարկային գործակալների և լրագրողների կողմից փողերի լվացման գործողությունների հայտնաբերումը։ Շերտավորման գաղափարն է սկզբնապես անօրինական միջոցներով իրականացնել հնարավորինս շատ գործողություններ ֆինանսական միջոցների հետքը քողարկելու նպատակով։ Առավել հաճախ շերտավորումը կատարվում է կանխի գումարով տարբեր ապրանքներ և ուղղգույք գնելու և անմիջապես վաճառելու միջոցով, տեղական կամ միջազգային մակարդակում, կամ կանխի գումարը վճարման հանձնարարականների կամ բանկի անդորագրերի փոխարկելու միջոցով։ Մեկ այլ բնորոշ ձև է բանկերից վարկեր վերցնելը կամ վարկեր տալը։ Երրորդ ինտեգրման փուլը տեղի է ունենում միջոցները նախապատրաստելուց և շերտավորելուց հետո։ Այն ներառում է մեծամասամբ ֆինանսական միջոցների տեղափոխում դեպի պաշտոնական բանկային և հարկային համակարգ, այնպես որ թվա, թե դրանք օրինական բիզնեսի եկամուտներն են։ Գործարարները և քաղաքական գործիչները վաղուց են գտել մի եղանակ, որը հնարավորություն է տալիս իրենց անունները թաքցնել ընկերությունների սեփականատերերի ցանկից։ Այդ համակարգը տարիներ շարունակ աշխատել է գրեթե անթերի։ Ընկերությունները, որոնք հնարավորություն են տվել դա անել, ամենից շատ կոչվում են դերածո, անգլերեն shell ընկերություններ կամ shell կորպորացիաներ, և շատ դեպքերում գտնվում են վայրերում, որոնք հայտնի են օֆշորային դրախտ անվանմամբ։ Շատ դեպքերում այդ ընկերություններն ունեն բանկային հաշիվներ, բայց չունեն գրասենյակ, միևնույն շել ընկերությունների տակ գրանցված տասնյակ, երբեմն նույնիսկ հարյուրավոր այլ ընկերությունների հետ կիսում են միևնույն հասցեն, և չունեն աշխատակիցներ, այսինքն գոյություն ունեն միայն թղթի վրա։ Աշխարհի խոշորագույն կորպորացիաները տարիներ շարունակ օգտվում էին կամ դեռ օգտվում են այսպես կոչված հոլանդական սենդվիչ սխեմայից, որն իրենից ներկայացնում է մի քանի օֆշորային ընկերությունների սեփականություն հարկային բեռը կրճատելու նպատակով։ Ընկերություններից մեկը չի վարձում աշխատողներ կամ զբաղվում բիզնեսով, բայց միայն մտավոր սեփականության իրավունքի լիցենզաներ ունի և հավաքագրում է եկամուտներ տասնյակ հազարավոր աշխատողներ և միլիարդավոր եկամուտ ունեցող կորպորացիաներից։ Շել ընկերությունները կարող են օգնել արդյունաբերական մագնատներին, կոռումպացված քաղաքական գործիչներին, օլիգարխներին և կորպորացիաներին խուսափել հարկերից և լվանալ փողերը։ Օֆշորային գոտիներում գտնվող շել ընկերություններն իրենց սահմանմամբ անօրինական չեն, բայց դրանց հիմնական նպատակը իրական սեփականատերերին թաքցնելն է։ Օֆշորային ընկերությունների տեղեկագրումը դերում լավագույն դեպքում կարելի է գտնել այսպես կոչված հավատարմատարի անունը։ Այդ անձի անունն օգտագործվում է ընկերության գրանցման համար։ Այդ անձը կամ ընկերությունն օգտագործվում են որպես արգելապատներ իրական սեփականատիրոջը գտնելու համար։ Շել ընկերությունները հետաքննելը կարող է բարդ գործ լինել, բայց շատ կարևոր է գտնել ձեր հետաքննության սուբյեկտ հանդիսացող անձանց ընտանիքի անդամներին և նրանց գործընկերներին, գտնել բիզնես գործարքներ այդ անձանց և նրանց սեփականություն հանդիսացող ընկերությունների միջև։ Հենց այսպես է քաղաքական գործիչ Ալեքսեյ Նավալնին բացահայտել, որ Ռուսաստանի փոխվարչապետ Իգոր Շուվալովն ունի 11.4 միլիոն ֆունտ ստերլինգ արժողությամբ բնակարան Լոնդոնում, որը նա գնել է իրեն և իր կնոջը պատկանող շել ընկերությունների միջոցով։ Նավալնին ապացուցեց, որ Շուվալովը հանդիսանում է գույքի սեփականատերը, որն ինքը չի հայտարարագրել և չէր կարող հիմնավորել իր եկամուտով, և որ նա դա գաղտնի է պահել սկսած 2003 թվականից, օգտագործելով իր հետ կապված մի շարք օֆշորային ընկերություններ։
Օֆշորային դրախտներում գրանցված Shell ընկերությունների իրական սեփականատերերին բացահայտելու գործընթացը լրագրողների ու հետաքննիչների համար եղել է ցավալի եւ երկար, հաճախ շատ ծախսատար։ Իրավիճակը սկսեց որոշակիորեն փոխվել 2013-ի ապրիլին, երբ տեղի ունեցավ օֆշորային հաշիվների եւ ընկերությունների վերաբերյալ մեծ արտահոսք։ Հաջորդող տարիներին եւս տեղի ունեցան օֆշորային փաստաթղթերի մի շարք արտահոսքեր։ Ամենահայտիներից մեկը 2016-ին Պանամյան փաստաթղթերի արտահոսքն է, որը ներառում է 11.5 միլիոն փաստաթուղթ ավելի քան 214,000 Shell ընկերությունների սեփականատերերի մասին, որոնք կառավարվել են Պանամայում գործող Mossack Fonseca իրավաբանական գրասենյակի կողմից։ Բոլոր արտահոսած փաստաթղթերը հասանելի են համացանցում, առցանց որոնման հնարավորությամբ։ Պանամայի փաստաթղթերի մեջ էր նաև այն ժամանակ Հայաստանի գլխավոր հարկադիր կատարող արդարադատության գեներալ-մայոր Միհրան Պողոսյանի անունը։ Օգտագործելով օֆշորային գոտում գրանցված Shell գազմակերպությունները, Պողոսյանը Հայաստանում ձեռք էր բերել գազմակերպություններ, որոնք ծառայություններ էին մատուցում իր ղեկավարած պետական մարմնին։ Փողերի լվացման սխեմաների մեջ կողմնորոշվելու լավագույն եղանակներից մեկը ֆինանսական հոսքերին հետևելն է։ Որքան էլ գործարք իրականացնի ձեր հետաքննության սուբյեկտը, տարբեր կազմակերպությունների ու այլ միջոցների կիրառմամբ նրա վերջնական նպատակը օրինականացված գումարը գրպանելն է։ Ուստի պետք է անընդհատ հետևել գումարի տեղաշարժին ու ուսումնասիրել դրանք ցույց տվող փաստաթղթերը։ Չափազանց կարևոր է ցանոթ լինել այն երկրների իրավական համակարգին, որտեղ իրականացնում եք հետաքննությունը։ Նման կերպ դուք տեղյակ կլինեք, թե ինչ տեղեկություններ է պարտավոր հրապարակել պաշտոնյան կամ կազմակերպությունը և որտեղ դրանք կարելի է գտնել։ Առանցքային են պաշտոնական տեղեկագրերի, դատական և իրավապահ մարմինների բաց տվյալների բազաների ուսումնասիրությունները։ Յուրաքանչյուր հետաքննության սկզբում անհրաժեշտ է հնարավորինս շատ տեղեկություն հավաքագրել վերոնշյալ աղբյուրներից, ինչպես օրինակ քրեական դատավճիռներ, պաշտոնական մեղադրանքներ, կարգապահական ու դատական վարույթներ։ Արժեքավոր աղբյուրներ են նաև անշարժգույքի, տիտղոսների, մեքենաների սեփականության, քաղաքական կուսակցությունների նարված նվիրատվությունների, ֆինանսական տեղեկագրերի և այլ գործարքների մասին վկայող փաստաթղթերը։ Այս փաստաթղթերի մեծ մասը հասանելի են երկրների պետական ռեգիստրներում, դատարաններում, քաղաքապետարաններում։ Հետք էլեկտրոնային կայքի լրագրողները օգտագործելով այս տվյալները բացահայտել են, որ Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի ընտանիքն ու նրա մտերիմ Այլանդզինգ տնօրինում են 3 տասնյակից ավելի բիզնեսներ։ Հետաքննությունը պարզել է, որ Աբրահամյանի կինը, եղբայրները, եղբորորդին, երեխաները և նրանց ամուսիններն ունեն բաժնետոմսերի վերահսկիչ փաթեթներ հանքերում, առևտրի կենտրոններում, հյուրանոցներում, ալկոհոլի արտադրությունում, սննդի արտադրությունում, մեքենաների սպասարկման կայաններում և տրանսպորտում, շինարարությունում և անշարժգույքի ընկերություններում։ Ընկերությունների դեպքում ֆոնդային բորսայի շուկան ևս տեղեկատվության հիանալի աղբյուր է։ Շատ երկրներում ընկերությունները պարտավոր են ֆոնդային բորսային տրամադրել եռամսյակային ֆինանսական հաշվետվություններ, ինչպես նաև ներքին աուդիտի վերաբերյալ տվյալներ։ Ֆոնդային բորսան նաև հիանալի աղբյուր է կապերի հաստատման համար մարդկանց հետ, ովքեր կանոնավոր կերպով հետևում են ընկերությունների ֆինանսական հոսքերին և կարող են օգտակար լինել խախտումներ նկատելու հարցում։ Այս տվյալների հավաքագրումից հետո հաջորդ փուլը դաշտային աշխատանքն է։ Սա ամենաուրախ, բայց նաև ամենավտանգավոր մասն է։ Անհրաժեշտ է գնալ, այցելել այն վայրերը, որոնց վերաբերյալ սեփականատիրության ապացույցներ կան։ Պետք է խոսել հարևանների, անշարժգույքի գործակալների և այն բոլոր մարդկանց հետ, ովքեր հետաքննության օբյեկտը կամ նրան մոտ կանգնածած չեն։ Հատկապես փողերի լվացման մասին հետաքննություններ իրականացնելիս խիստ անհրաժեշտ է հիշել. չկա հետաքննություն առանց ապացուցող փաստերի։ Այս դեպքում փաստաթղթերի